Խոսքս ուղղում եմ բոլոր վարորդներին, խնդրում եմ ձեզ, դանդաղ քշեք։ Ես ամեն օր մինչև Արտաշատից գալիս հասնում եմ Երևան, օրը 5 անգամ վթարի ենթարկվելուց եմ պրծնում։ Էս վերջերս ձեռքիս տակ մի վիճակագրական տվյալ հայտնվեց։ Ուրեմն, միայն 2024 թվականին վթարից մահացած մարդկանց թիվը 333 է։ Մարմնական վնասվածքների մասին էլ չխոսամ։ Դուք պատկերացնում եք, դա ինչ մեծ թիվ է Հայաստանի նման փոքր պետության համար։ Իսկ վթարի պատճառները տարբեր են։ Օրինակ, նույն արագ քշելը կամ խմած ղեկին նստելը։ 2024 թվականի առաջի կիսամյակում Հայաստանում գրանցվել է մոտ 10,000 ալկոհոլի ազդեցության տակ վարելու դեպք։ Այդ առումով ձեզ մի բան ասեմ։ Եթե դուք ձեզ և ձեր մեքենան ապահովագրեք FS ապահովագրական ընկերությունում, ապա ցանկացած առիթի դեպքում ինչքան ուզում եք խմեք ու զանգեք FS ապահովագրական ընկերություն։ Նրանք ունեն սթափ վարորդներ, ովքեր ձեզ և ամենակարևորը ձեր ընտանիքը անփորձանք տուն կտանեն։ Ի դեպ, FS-ի կարգախոսն էլ է շատ հետաքրքիր, կարևորը դու ես։ Մարդկային կյանքից թանկ ոչինչ չկա։